Հայաստանի Հանրապետությունում արդարադատությունն իրականացնում են միայն դատարանները, սահմանադրությանը և օրենքներին համապատասխան։ Իսկ ովքեր են ընտրում այդ դատավորներին, ովքեր են դառնում առհասարակ դատավոր, ինչ ընթացակարգեր պետք է հաղթահարել դատավորի բարձր կոչման արժանանալու համար, և այս դատավորների ընտրության և առաջխաղացման գործընթացում ինչ խնդիրներ կան։ Թեմայի վերաբերյալ կզրուցենք իրավունքների պաշտպանություն առանց սահմանների հասարակական կազմակերպության նախագահ Արաք Սմելքոնյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Մելքոնյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Տիկին Մելքոնյան, նախկինում այսպիսի կարծիք կար, որ դատավոր դառնում են միայն պաշտոնյաների որդիները, հասարակությունում որոշակի դիրք զբաղեցնող անձանց մտերիմները, այդ անձինք, դուք այս տեսակետը կիսում եք և արդյոք այսօր մենք ունենք նույն իրավիճակը։ Նու նախկինում դատավորներին ընտրում էր երկրի նախագահը և լայն հայեցողություն ուներ իհարկե այդ ընտրությունների իրականացման գործընթացում, ինչի արդիվ նաև քաղաքացիական հասարակությունը և միջազգային կազմակերպությունները, որոնք գնահատում էին դատարանների անկախությունը և առհասարակ դատաիրավական բարեփոխումները մեր երկրում, այդ հարցին անդրադարձել են, որ նման լայն հայեցողությունը նախագահին իհարկե տալիս է նաև կամայականությունների լայն շրջանակ, և հենց այդ համատեքստում հնարավոր է, այո, որ ընտրվում էին անձինք, ովքեր ունեին որոշակի կապեր, որոշակի ներգրավվածություններ, և դա փոփոխելու համար նաև փոփոխվեցին որոշակի կարգավորումներ նաև և սահմանադրության և դատական օրենսգիրք սահմանադրական օրենքի ընդունումից հետո նաև օրենսդրության մեջ։ Այսօրվա դրությամբ այլևս նախագահը չէ ընտրում դատավոր, այլ որոշակի ընթացակարգեր կան, այ խոսենք այդ ընթացակարգերի մասին, այդ փոփոխությունները ինչ են բերել, ինչ իրական փոփոխությունների են հանգեցրել։ Նու ֆորմալ իմաստով իհարկե դարձյալ երկրի նախագահն է նշանակում առաջին Աճանի և վերաքնիչ դատարաններում դատավորների և նաև վճռապեկում, բայց ընտրությունը կատարվում է բարձրագույն դատական խորհրդի կողմից, օրենսդրությունը սահմանում է ընթացակարգեր, լավ դիմումի ներկայացումից մինչև գրավոր քննություն, հետո նախկինում նախատեսված էր նաև հոգեբանական տեստավորում, բարևարկության գնահատում, իհարկե անցնում են արդեն դատավորները, որը ներդրվեց 2020 թվականին, և հարցազրույցի փուլ, որից հետո բարձրագույն դատական խորհուրդը կազմում է դատավորների թեկնածուների ցուցակ, և այդ անձինք պետք է անցնեն արդարադատության ակադեմիայում ուսումնառություն, որն ավարտելուց հետո նրանք ներկայացնում են նախագահին այդ անձանց, և այս դեպքում նախագահը կամ նշանակում է անձանց, կամ առարկություններով վերադարձնում է ցուցակը կամ կոնկրետ անձանց վերաբերյալ առարկություններով վերադարձնում է բարձրագույն դատական խորհրդին։ Մենք ունեցել ենք նման պրակտիկա առնվազն երկու անգամ, երբ գործող նախագահ հանրապետության չի ստորագրել, չի նշանակել անձանց դատավոր և առարկություններով վերադարձրել է։ Սրա մասին կարող ենք խոսել, որովհետև բարևարկության գնահատման շրջանակներում սա կարևոր էր։ Իհարկե, ընթացիկ դատաիրավական բարեփոխումների շրջանակներում մենք ունեցանք որոշակի փոփոխություններ, ներդրվեց դատավորների ընտրության հատուկ կարգ, որը նախատեսում էր դատավորների նշանակում, ընտրություն և նշանակում առանց ակադեմիական կրթության, այսինքն այդ փուլը հանվեց այն մեկնաբանությամբ, որ առկա են բավականին թվով թափուշ հաստիքներ դատական համակարգում, և հատուկ կարգը ներդրվեց ենթադրաբար ավելի բարդ, դա էր հիմնավորումը, գրավոր քննություն անցնելով անձինք կարող են առանց ակադեմիական կրթության նաև արդեն ստանձնել դատավորի, ինչպես դուք նշացիք, բարձր պաշտոնը։ Մենք այստեղ խնդիրներ ենք տեսել իհարկե, որովհետև անձը կարող է լինել պրոֆեսիոնալ իրավաբան, սակայն առանց ակադեմիական կրթության, որը տալիս է լրում տեսական գիտելիքների նաև դատավոր աշխատելու համար այլ հմտություններ, դա այդ դատավորների թեկնածուները և արդեն պաշտոնատար անձինք ըստեյության չեն ստացել, և պետք է ընթացքում լրացվի նրանց այդ հմտությունները, գիտելիքները, կարողությունները, ինչը նաև ունակ է ազդել արդարադատության որակի վրա։ Եթե հաշվի առնենք, որ դատավորները պաշտոնավարում են մինչև 65 տարին, այսինքն 24 ժամանակավոր գործընթաց չէ 1-2 տարվա, որ ասենք թափուր հաստիքը լրացնենք, մինչև տեսնենք ինչ ա լինում, մենք ընտրում ենք դատավոր, որը իր այդ
տվյալ պահի որակավորման բարդարադատություն է իրականացնելու և նշանակվել է մինչև 65 տարին։ Այս դեպքում որքանով էր ողջամիտ, առհասարակ զուտ այն պատճառաբանությամբ, որ թափուր հաստիկ կա պետք է լրացնել, նման ընթացակարգ ստեղծելը։ Դա հիմնավորումն էր արդարադատության նախարարության և կառավարության ըստ էության, ընդ որում ասեմ, որ այդ հատուկ կարգը ներդրվել առանց որևէ հանրային քննարկման, և քաղաքացիական հասարակությունը որևէ ներգրավվածություն չունեցավ դրան, այսինքն կարծիք արտահայտել նախքան ընդունումը նախագծի շրջանակներում, նախագծի մակարդակում մենք հնարավորություն չունեցանք և միայն այսպես պոստֆակտում քննարկում ենք դա։ Իհարկե նորից պետք է կրկնվեմ, դա հիմնավորում չէր, այնպես չէ, որ մեր արդարադատության ակադեմիայում կրթությունը մեր երկրում երկար է տևում, եվրոպական այլ երկրներում շատ ավելի երկար է դատևում, թուք միջև 2-3 տարի մագիստրատներ են այսպես ասած պատրաստում, ընդեղ այդպես են կոչվում, իսկ մեր երկրում դա 8 ամիս տևողությամբ ակադեմիական կրթություն է, որից հետո անձինք հանձնում են քննություններ և արդեն դատավորի համար թեկնածու լինում, լավ, դատավորների թեկնածուների ցուցակում ներգրավում և արդեն նշանակման ենթակա դատավորներ են լինում։ Այսինքն այդ ժամանակահատվածը, որը շահում է դատական համակարգ, այդքան էլ երկար չէր և կարելի էր ապահովել ամբողջական պատրաստվածություն նաև դատավորների։ Ընդ որում այս համատեքստում ընտրվեցին 28 դատավորներ, որոնցից 24-ը դեկտեմբերի 31-ի դրությամբ 2023 թվականի նշանակվել էին, 2-ը նշանակվել են այս տարի, և 28-ից 3-ը կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի ստացել էին բացասական բարևարկություն, այսինքն մենք ունեցանք նաև բացասական բարևարկությամբ ընտրված դատավորներ այդ հատուկ կարգի շրջանակներում, ինչը էականորեն նաև կարծում եմ ազդում է դատական իշխանության նկատմամբ վստահելիության վրա։ Միայն այդ հատուկ կարգով ընտրվածների դեպքում չէ, որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը բացասական բարևարկության եզրակացություն է տվել, բայց այնուամենայնիվ այս անձինք, անուններ չնշենք, զուտ չնույնացնենք անձանց, քանի որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի եզրակացությունները հրապարակման ենթակա չեն, այնուամենայնիվ այդ անձինք դառնում են դատավորներ, և շատ դեպքերում բարձրագույն դատական խորհուրդը այստեղ խնդիր չի տեսնում և որոշում կայացնել համար, հա, այդ եզրակացությունները նշանակություն ըստ էության չեն ունենում, որքանով է սա ճիշտ գործելա ոչ, և առհասարակ ինչի համար է բարևարկության ստուգումը, եթե հետագայում այն ազդեցություն չի ունենալու դատավորի ընտրության առաջխաղացման վրա։ Եթե հիշում եք, քաղաքացիական հասարակությունը 18 թվականի իրադարձություններից հետո բաղականին ակտիվորեն ջատագովում էր վեթինգի իրականացումը և ոչ միայն դատավորների, այլ նաև դատաիրավական համակարգի, դատախազներ, քնիչներ, նաև ոստիկանությունը, ազգային անվտանգության ծառայություն, իսկ ամբողջական վեթինգն իսկ լուստրացիա ցանկանում իրականացնել, բայց կառավարությունը գնաց այլ ճանապարհով, այսպես կոչված փափուկ վեթինգի ճանապարհով, և ներդրվեց հենց բարևարկության ստուգումը, նաև այդ փափուկ վեթինգի գործընթացի մի մասերն են դատավորներին կարգապահական պատասխանատվության ենթարկելու գործիքակազմը, բայց 2020 թվականին, երբ որ ներդրվեց բարևարկության ինստիտուտը, սա ես պետք ասեմ, որ կարևոր կոռուպցիայի դեմ պայքարի կարևորագույն գործիքներից մեկն է, և շատ երկրներում այն ցույց է տվել իր արդյունավետությունը, հենց կոռուպցիոն ռիսկեր և այլ պրոբլեմատիկ խնդրահարույց հանգամանքներ ունեցող դատավորներին կամ թեկնածուներին արդարադատության համակարգ չներդնելու կամ չներառելու համատեքստում, և բարևարկության գնահատումը հենց նպատակ ունի և կանխել այդ անձանց, բացահայտել այդ անձանց կոռուպցիոն ռիսկերը և կանխել նրանց մուտք արդարադատության համակարգ, լավ, և կանխատեսում է հետագայում անձանց կողմից պաշտոնավարման շրջանակներում ոչ պատշաճ վարքագիծը, ռիսկը, դրա ռիսկը և կամ հավանականությունը։ Սա կարևորագույն գործիքակազմ է, և շատ կարևոր է, թե նաև կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը ինչ գործիքակազմ ունի դա վերհանելու,
Եվ ինչպես են նաև հաշվի առնվում դրա եզրակացությունները։ Այո, շատ ճիշտ նշեցիք, որ դրանք հրապարակային չեն, խորհրդատվական բնույթ ունեն, և հատկապես բարձրագույն դատական խորհրդի կողմից առավել շատ են դեպքերը, երբ որ դրանք հաշվի չեն առնվում։ Մենք դիտարկում ենք նաև այլ մարմիններում, հակակոռուպցիոն կոմիտեում, դատախազության համակարգում առաջին ընտրությունները, ոչ առաջ խաղացումները դատախազության համակարգում դրանք ամբողջովին փակ են, բայց պետք է ասեմ, որ ավելի լավ պրակտիկա կա, և օրինակ հակակոռուպցիոն կոմիտեի որակավորման հանձնաժողովը բացասական բարեվարկությամբ որևէ անձի չի ընտրում ինքնավար պաշտոն զբաղեցնող անձանց պաշտոնում ստեյության, հենց հաշվի առնելով ամբողջ կոռուպցիայի դեմ պայքարի նպատակը, նաև հանրային ընկալումը հակակոռուպցիոն կոմիտե։ Իհարկե, այլ հարց է, թե ինչ գործեր է քննում հակակոռուպցիոն կոմիտեն, ինչ արդյունավետության, բայց դրա մասին չենք խոսում, ամեն դեպքում այդ փաստը արձանագրենք։ Իսկ բարձրագույն դատական խորհրդի կողմից, այո, մենք նկատել ենք և փորձն է դա ցույց տալիս, փաստը, որ առնվազն դատավորներ ընտրվում են բացասական բարևարկությամբ, և ամենախնդրահարուցն այստեղ այն է, որ հանրությունը պատշաճ հիմնավորում չի ստանում, թե ինչու ընտրվեցին բացասական բարևարկությամբ անձ, ինքնախ հանրությունը չի էլ իմանում, թե կոնկրետ անձ ինչ բարևարկություն ունի, և միայն այսպես թվային տվյալներով մենք կարող ենք ստանալ այդ տվյալները կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովից, բայց նաև հանրային հաշվետվողականություն չի դրսևորվում որոշում կայացնող մարմնի արդեն բարձրագույն դատական խորհրդի կողմից հիմնավորելու իր որոշումը։ Հնարավոր է, որ ինչ-որ կասկածներ փարատվեն, նաև կոռուպցիոն ռիսկերի համատեքստում անձը պարզաբանի կամ ինչ-որ այլ փաստարկներ ներկայացնելով դրանք փարատվեն, բայց դա մենք չենք տեսնում։ Իսկ բարձրագույն դատական խորհրդի անդամները քննարկում են դա փակ նիստում և իրենց ներքին համոզմամբ գնահատում են և քվեարկում են կողմ կամ դեմ, և որևէ հիմնավորում չեն ներկայացնում, և այստեղ հենց ամենակարևոր խնդիրն է առաջանում։ Մենք նկատել ենք նաև իլերումը նրա, որ բացասական բարևարկությամբ անձինք են ընտրվում, նաև ընտրվում են նախկին կուսակցական պատկանելությամբ, և այդ թվում հենց կառավարող քաղաքական ուժի անդամ կամ սերտ աֆիլացում ունեցող անձինք, այլ կուսակցական անդամներ եւս լավ ընտրվում են, այլ կուսակցությունների անդամներ եւս ընտրվում են դատավորի պաշտոնում, ինչը ունակ է իրապես էականորեն ազդելու դատական իշխանության հեղինակության եւ հանրային ընկալման վրա, որովհետեւ այսօր անձը կուսակցության անդամ է, զբաղեցնում է քաղաքական պաշտոն կամ ներկայացնում է որևէ կուսակցություն, կուսակցության դեմքն է նաև որոշ հարթակներում, բայց հաջորդ օրը անձը դառնում է դատավոր, և ինչպես է այդ անձը ընկալվում նաև հանրության կողմից։ Պարզ է, որ այդ ընկալումը խիստ կարևոր է անկախության, անաչառության և նաև բարևարկության տեսանկյունից դատավորի։ Նայք, ստացվում է, որ մի կողմից, երբ նախագահը առաջարկություններով հետ է ուղարկում, օրինակ, հա, երբ որ դիմում են նախագահին որպեսի նշանակի դատավորին, առաջարկություններով հետ է ուղարկում, բարձրագույն դատական խորհուրդը կարող է հաշվի չառնել այս առաջարկությունները և իրավունքի ուժով անձին նշանակել դատավոր։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի բացասական եզրակացության պայմաններում դարձյալ բարձրագույն դատական խորհուրդը կարող է հաշվի չառնել և նշանակել դատավորին։ Այսպես չի ստացվում, որ բարձրագույն դատական խորհուրդը այստեղ գերիշխող դերակատարություն ունի և չկա որևէ զսպող մեխանիզմ բարձրագույն դատական խորհրդին այս դատավորների ընտրության հարցում։ Լավ հարց եք բարձրացնում, իրապես այստեղ մշակույթի և պրակտիկայի զարգացման հարց է, կարծում եմ, իմ օրինակը, երբ որ ես բերեցի հակակոռուպցիոն կոմիտեն, հենց դրա համար բերեցի, որովհետև այնտեղ ևս կարող է նշանակվել, նույն խորհրդատվական բնույթն ունեն, բայց ինչպիսի վերաբերմունք ունի նույն հանձնաժողովը որակավորման, իր կադրերի ընդունման շրջանակի նկատմամբ, լավ։ Այո, բարձրագույն դատական խորհուրդ, ինչպես արդեն նշեցի, չունի հաշվետվողականության որևէ պարտավորություն այս դեպքում, ինչը խնդիր է, և մենք այս հարցերը բարձրացրել ենք նաև միջազգային կազմակերպությունների շրջանակներում, և օրինակ տեսական համագործակցության և զարգացման կազմակերպությունը նման առաջարկություն հենց արել է, որ խնդրահարույց է, որ բարձրագույն դատական խորհուրդը չի հիմնավորում իր որոշումները բացասական բարևարկությամբ դատավորների ընտրության, այսինքն նաև կա միջազգային առաջարկություն, ռեկոմենդացիա, այսպես ասած, այս համատեքստում ևս, ինչը այո տեղին է և խնդրահարույց է հենց դա։ Բարձրագույն դատական խորհուրդը որոշում է և լայն հայեցողություն ունի որոշադեպքերում, այո, կարող է վերածել
վերաճել նաև կամայականության, և այս դեպքում մենք որևէ լծակ չի լինում դրա վրա ազդելու, այսպես ասած, լավ, բայց տեսեք, մի դեպքում մենք, ինչպես նշեցի, երկու դեպք ենք ունեցել նախագահի կողմից առարկությունների ներկայացման, մեկը համընկավ հակակրոպցիոն դատարանի դատավորների ընտրության հետ, 2022 թվականի օգոստոսն էր, և որոշակի խումբ անձանց բարձրագույն դատական խորհուրդը հանեց դատավորի թեկնածուների ցուցակից, ըստ էության դա նախադեպային էր և շատ կարևոր էր նաև նախագահի սահմանադրական լիազորությունների իրականացման համատեքստում, այսպես փոխզսպման մեխանիզմ գործեց որպես, և նախորդ տարի այ հատուկ կարգով ընտրված դատավորներից մեկի վերաբերյալ ևս առարկություն էր եղել, բայց բարձրագույն դատական խորհուրդը դա չէր ընդունել, և ինչպես դուք իրավացիորեն նշեցիք, այո, այդ անձը իրավունքի ուժով դարձավ դատավոր, բայց առաջին դեպքում, երբ որ նախագահ առարկություններ է ներկայացրել, շատ էական էր ևս մեկ հանգամանք, որ մենք հակակոռուպցիոն դատարանում ունեցանք բացասական բարևարկությամբ նշանակված դատավոր, և այս պայմաններում ևս դա ցցուն օրինակ էր, որ այո, առարկություններ ներկայացվեցին որոշակի անձանց, բայց նաև բացասական բարևարկությամբ անձ նշանակվեց առաջին ատյանի դատարանում, իսկ արդեն պարլամենտի կողմից ընտրված վճռավեկ դատարանի հակակոռուպցիոն պալատում մենք այս պահի դրությամբ ունենք երկու բացասական բարևարկությամբ դատավորներ, արդեն սա պարլամենտի տիրույթն է, և այս դեպքում նախագահը պարլամենտին առարկություններ ներկայացնելու իրավասություն չունի, որտեղ առաջնային մանդատով ընտրված այսպես պարլամենտը ընտրում է, և այստեղ շատ կարևոր է հենց այդ պատասխանատվությունը նաև քաղաքական իշխանության պարլամենտի, ով ընտրում է անբարևար կամ բացասական բարևարկություն ունեցող դատավորների, և վճռաբեկ դատարանի հակակոռուպցիոն պալատում, որը ենթադրում է ավելի բարձր բարևարկություն, որովհետև կոռուպցիայի դեմ պայքարող անձանց բարևարկության, այսպես, շեմը շատ ավելի բարձր պետք է լինի, որպեսզի այն հաջողի։ Քանի որ խոսեցինք պարլամենտի կողմից դատավորների ընտրության մասին, այստեղ կարծում եմ էական է այն հանգամանքը, որ Հայաստանի Հանրապետության բարձրագույն դատական մարմիններում դատավորներ նշանակվում են բացառապես, այսպես ասած, պարլամենտի համաձայնությամբ և ցանկությամբ, և մենք ունեցել ենք դեպքեր, երբ դատավորների ընդհանուր ժողովում ընտրված թեկնածուներին մերժել է ազգային ժողովը, և այսպես ասած, այնքան չի քվեարկել, մինչև իր ուզած թեկնածուն է, ենթադրաբար, եթե ընտրել են, ուրեմն իրենց ուզած թեկնածուն է ընտրվել, այ այստեղ մենք խնդիր ունենք, թե ոչ, և առհասարակ որքանով է իրավական առումով հա տրամաբանական և ճիշտ, երբ ազգային ժողովը կարող է որոշել բարձրագույն ատյաններում դատավորի ընտրության հարցը, այսինքն նրա ձեռքում է, գուցե նա պետք է մասնակցություն ունենա, բայց տվյալ դեպքում մենք ունենք իրավիճակներ, երբ ազգային ժողովի իշխող մեծամասնության ձեռքում է այդ ընտրությունը։ Շատ բարի, ազգային ժողովի կողմից անկախ պետական մարմիններում և հատկապես դատական համակարգում ընտրությունների իրականացումը մեր սահմանադրության նախագծով, որ դա դեռ քննարկվում էր, հիմնավորվում էր դարձյալ իշխանությունների հավասարակշռման և փոխզսպման մեխանիզմներով, բայց այնինչ մենք այսօր ունենք, այո, դուք շատ իրավացիորեն նշեցիք, որ հաշվի առնելով նաև կառավարող քաղաքական ուժի մեծամասնությունը և այնպիսի մեծամասնությունը, որը հնարավորություն է տալիս ընտրելու ցանկացած անձի այդ պաշտոններում, որովհետև սահմանադրությամբ նախատեսվում է ընդհանուր ձայների 2/3 ընտրություն, և այսօր քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ունի ավելին, քան 2/3-ը, և 2/3-ը կարծես ունի, և ցանկացած պաշտոնում ընտրվում է նրանց ցանկալի թեկնածուն, այսպես ասեմ, և այո, ձեր օրինակը ներկայացված դարձյալ դրա մասին էր, և մենք այստեղ ևս ունենք խնդիրներ, դուք տեսել եք, որ ընտրվում են նաև դարձյալ քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախկին անդամներ և բարձրագույն դատական խորհրդի նախագահը դիցուք նախկին կուսակցական գործադիր իշխանությունում այս կառավարող քաղաքական ուժը ներկայացնող անձ, այլ դեպքով նաև հակակոռուպցիոն վճռաբեկ դատարանի հակակոռուպցիոն պալատի անդամ, որը դարձյալ նախկին կուսակցական և պատգամավոր էր, ընդամենը 1-2 օր կամ մի քանի օր առաջ էր մանդատը վայր դրել և կուսակցությունից դուրս եկել
դարձավ դատավոր, լավ, այլ դեպքեր եւս մենք ունենք կենտրոնական ընտրական հանձնաժողովում դարձյալ կուսակցական անդամ եւ այստեղ շատ լուրջ հարցեր են բարձրանում այդ անձանց ապագա գործնեության, անկախության, անաչառության հետ կապված, պրոֆեսիոնալիզմին իհարկե ես էթիկապես ճիշտ չեմ համարի հիմա անդրադառնալ, բայց առնվազն ընկալման եւ հանրային վստահելիության համատեքստում խնդրահարույց է սա, որովհետև չի կարող անձը այսօր լինել պատգամավոր մի կուսակցությունից եւ վաղը դառնալ անաչառ, անկախ դատավոր կամ իսկ ընկալվել այդպիսին։ Սա գալիս է ապացուցելու, որ մենք ունենում, ուզում ենք, այսպես ասած, դավ իշխանությունները, բոլոր իշխանությունները նպիսին իհարկե, ցանկանում են ունենալ իրենց լոյալ դատական համակարգ եւ հատկապես դատական համակարգ, ել չեմ ասում այլ անկախ մարմինների մասին։ Բայց խոսելով մեկ այլ անկախ մարմնի մասին, այ բարեվարքության համատեքստում շատ կարևոր է եւ առհասարակ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի լիազորությունների պատշաճ իրականացման եւ բարեվարքության գնահատման ապագա պաշտոնատար անձանց, գործող պաշտոնատար անձանց բարեվարքության գնահատման համատեքստում շատ կարևոր է հենց կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անկախությունը, պրոֆեսիոնալիզմը, անաչառությունը, լավ, եւ արդյունավետ գործնայության համար նաև, եւ ինչ ենք մենք տեսնում, առնվազն այս 1 տարվա շուտով կլինի 1 տարի, որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամ պարլամենտը չի կարողանում ընտրել, չի ցանկանում ընտրել։ Եվ եթե մենք տեսնում ենք անձանց թեկնածուներին, ովքեր են եւ ինչու չեն ընտրվում, այստեղ շատ ցցուն է եւ ակնհայտ է ըստայության, որ եւ հիմնավորվում է նաեւ ձեր այդ միտքը, որ իշխանությունը կամ մեծամասնությունը ցանկանում է ունենալ լոյալ գործիչներ, անհատներ եւ մասնագետներ նաեւ անկախ մարմիններում, որոնք նաեւ բարեվարքության այ կարեւորագույն ինստիտուտի պատասխանատուն են նաեւ։ Եթե չլինեն իրենք անկախ, չլինեն իրենք անաչառ, մենք տապալելու ենք նաեւ այ կանխարգելման կարեւորագույն ինստիտուտը, այդ թվում եւ այս ամենակարևորը դատական համակարգի վրա, արդարադատության համակարգի վրա դրա ազդեցությունը իմանալով եւ տեսնելով, դա լրջագույն մարտահրավեր է։ Տեսեք, հիմա նաեւ ներդրվեց, նախատեսվում էր դատա իրավական բարեփոխումներով ներդնել պարբերական բարեվարքության գնահատում, եւ օրենսդրական փոփոխությունները տեղի ունեցան նախագծի շրջանակներում, դա պարբերական էր իհարկե, նախատեսվում էր 4 տարին 1 անգամ, ես դատավորներին ասեմ, 4 տարին 1 անգամ դատավորների, գործող դատավորների բարեվարքության գնահատում, այլ ոչ, երբ որ նրանք առաջ խաղացման դիմումներ են ներկայացնում, սակայն ազգային ժողովում այդ պարբերական բարեվարքության գնահատումը դարձավ ընթացիկ, եւ ըստ էության դատավորի պաշտոնի նշանակումից հետո 6-րդ տարում, այլ ոչ ընթացիկ մի քանի անգամ, այսինքն մենք պարլամենտում եւս այս անգամ պարլամենտում առաջինից երկրորդ ընթերցման շրջանակներում եւս մեկ անգամ ունեցանք այնպիսի փոփոխություններ, որոնք փոխեցին ամբողջ, ասես, քաղաքականությունը, այսինքն մենք այլևս չունենք պարբերական գնահատում, ընդունվեց օրենքը, որ դա մեկ անգամ ընթացիկ գնահատում է լինելու։ Ավելին, մենք բավականին երկար ճատագովության արդյունքներ քաղաքացիական հասարակության, որ հակակոռուպցիոն այս անգամ ռազմավարությամբ 2022-2024 թվականների նախատեսվեց, որ առնվազն այդ պարբերական բարեվարքության գնահատման եզրակացությունների եզրափակիչ մասը կլինի հրապարակային, եւ մենք կիմանանք, թե արդեն հանրային պաշտոնատար անձ հանդիսացող դատավորը կամ այլ պաշտոնատար անձը ինչ բարեվարքության գնահատական է ստացել, բայց այս փոփոխությունը եւս ազգային ժողովում վերացվեց, այն հիմնավորմամբ, որ այնտեղ անձնական տվյալների մասին է խոսքը գնում եւ այլն, բայց եզրափակիչ մասում որևէ անձնական տվյալ իհարկե չէր լինելու, եւ սա ուղղակիորեն եւս մեկ անգամ այ հանրային հաշվետվողականության դաշտից դուրս մնալու միտում է իր մեջ պարունակում։ Դա մեզ հիմնավորում են հետևյալով, որ քանի որ նաև օրենքով նախատեսվեց, որ բացասական բարեվարքություն ստացող դատավորների դեպքում այդ եզրակացությունն ուղարկվում է Էթիկայի և Կարգապահական Հարցերի Հանձնաժողով եւ պետք է կարգապահական վարույթ հարուցվի, այդուք դրանից կիմանաք, բայց հաշվի առնելով դարձյալ, որ
էթիկա եւ կարգապահական հարցերի հանձնաժողովի գործող լավ կարգավորումներով մենք չենք իմանում, թե ինչ վարույթներ հարուցվեցին, մինչև դրանք գալիս են բարձրագույն դատական խորհուրդ, այս գաղտնիության շրջանակը պարփակվում է եւ դա որևէ օգուտ չի տալու, եթե այնտեղ փոփոխություններ չարվեն, որովհետեւ մեր կազմակերպությունը գործընկերների հետ իհարկե մենք ճատագովում ենք նաեւ այդ ուղղությամբ, որ կարգապահական վարույթների վերաբերյալ ինֆորմացիան պետք է նաև ավելի հանրային լինի, ներկայացված լինեն, թե ինչ որոշումներ է կայացվում էթիկայի եւ կարգապահական հարցերի հանձնաժողովը, նաև նախարարը, մինչև նախարարը, քանի դեռ նախարարն ունի այդ լիազորությունը, որպեսի ավելի նաև հաշվետու եւ թափանցիկ գործեն եւ այն կամայականությունները, որոնք կարող են այսօր թույլ տրվել գաղտնիության քողի տակ, նաև դրանք վերածվեն։ Նայեք, դուք ասում եք, որ ռիսկային է, չգիտեմ, խնդրահարույց է, երբ քաղաքական, օրինակ, իշխող կուսակցության անդամը դառնում է դատավոր, բայց մյուս կողմից մենք չունենք այդպիսի արգելք։ Այս դեպքում, եթե մենք ուղղակի թեպետ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը իր եզրակացություններով, հետագայում բարձրագույն դատական խորհուրդը իր որոշումներով բացառի այսպիսի անձանց մուտքը դատական համակարգ, ապա չի ստացվի, որ մենք չունենալով որ ընդդրական արգելք, ուղղակի արգելում ենք այդ մարդկանց դատավոր դառնալ, չէ՞ որ օրենքով դա արգելք բաց չի։ Որն է ձեր կարծիքով լուծումը եւ այդ բարեվարքության ստուգումը, ԲԴԽ-ի որոշումները ինչպիսին պետք է լինեն, ինչ հանգամանքներ պետք է հաշվի առնեն, որ մի կողմից այդ քաղաքական նախկին կուսակցական անդամներին չարգել ենք դատավոր դառնալ, որտեղ որ ինստրական արգելք չկա, մյուս կողմից ռիսկեր չլինեն, որ նրանք կգան համակարգ եւ քաղաքական իշխանության համար ցանկալի որոշումներ կկայացնեն եւ կծառայեն նրանց։ Ես կարծում եմ, որ նման արգելքը պետք է ուղիղ նախատեսվի եւ մենք այդ հարցով եւս հակակոռուպցիոն ռազմավարության մշակման շրջանակներում ներկայացրել էինք առաջարկություններ։ Եվ պետք է ասեմ, որ 2022 թվականին նորից տնտեսական համագործակցության զարգացման կազմակերպությանը պետք է հղեմ, դա OECD-ն է։ Նախորդ տարի Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն բարեփոխումների վերաբերյալ իրագործում սա որպես ռեկոմենդացիա նշվել է Հայաստանին, որ անհրաժեշտ է նախատեսել որևէ ժամանակահատվածով արգելք քաղաքական կուսակցության կամ քաղաքական ակտիվ գործնայություն իրականացնող անձանց մուտքը, հատկապես դատական համակարգ։ Սա կարևոր է, որպեսզի անկախությունը դատական համակարգի ապահովվի, որովհետև մենք այ ձեր առաջին հարցն այնպեսին էր, թե նախկինում ընտրվում էին անձինք, հիմա մենք ունենում ենք դեպքեր, որ ընտրվում են դարձյալ, շարունակում են ընտրվել քաղաքական պատկանելություն ունեցող անձինք։ Այո, նրանք կարող են լինել հրաշալի իրավաբաններ, բայց առանձին եւ հրաշալի իրավաբաններ եւ նաեւ անաչառ որոշ դեպքերում դատավորներ, բայց մենք երբեք չենք կարող երաշխիք ունենալ, որ հատուկ որոշակի գործերով նրանք չան ունենալու այդ մոտեցումը եւ քաղաքական իշխանության ցանկալի որոշումների կայացումը։ Սա լրջագույն երաշխիք է, այդ արգելքը, եւ դա բարեվարկության համատեքստում գնահատել է, որտեղ դա հենց այն ռիսկն է, կոռուպցիոն, որ կարող է ազդել դատավորի հետագա գործնական վրա։ Սա բարեվարկության համատեքստում գնահատման ենթակա եւս պետք է լինի, որովհետեւ այդ կապերը, ազդեցությունը, դա որտեղ կոռուպցիան դա միայն կաշառքը չէ, շատ լավ գիտենք, լավ, դա շահերի բախումն է նաև, դա նեպոտիզմն է, որը շատ դեպքերում դրսևորվում է, եւ դա ինչպիսի հետևանք եւ ազդեցություն կունենա դատավորի հետագա վարքագծի եւ գործնական շրջանակներում, պետք է բացառել իհարկե նման ազդեցությունները, եւ դրման ազդեցությունը բացառելու համատեքստում այո, օրենսդրական արգելքը խիստ անհրաժեշտ է։ Իհարկե իշխանությունները եւ որոշում կայացնողները մեզ հիմնավորում են դա նրանով, որ քանի որ այնքան քիչ մարդկային ռեսուրսներ ունի Հայաստանի Հանրապետությունը, որ նման անհամատեղելիության կանոններ նախատեսելը բերում է ավելի նվազեցման այդ շրջանակը, որոնտեղից կարելի է դատավորներ նշանակել կամ այլ հանրային պաշտոնատար անձինք, բայց այստեղ մենք պետք է վերադառնանք դատական իշխանության անկախության, անաչառության, պրոֆեսիոնալիզմի, արդյունավետության եւ մյուս այլ սկզբունքների ապահովման կարեւորության հաշվի առմանը, այլ ոչ թե ինչքան մարդ կներգրավվի դատական համակարգ։ Լավ, երբ որ մենք խոսում էինք վեթինգի մասին, մեր
հակափաստարկների իշխանության հիմնական այն էր, որ տեսեք ալբանական փորձի շրջանակներում եղավ կոլապս, Հայաստանում ևս կլինի, այսինքն իշխանությունը եւ կառավարող քաղաքական ուժը, կառավարությունը գիտակցում էր, որ կոլապսի կենթարկվի, որովհետեւ այնքան դատավորներ կարող են վեթինգի ենթարկվել, բայց դատավորները շատ լավ տեղավորվեցին դատական համակարգում եւ հիմա մենք նաեւ հակառակը, նաեւ շատ դեպքերում ունենում ենք դատավորներ, ովքեր ունեն կապվածություն քաղաքական ուժի հետ, այլ շահեր, եւ սա այլ ավելի վատ իրավիճակում է դնում դատական համակարգի նկատմամբ վստահելիությունը, նաեւ ավելի խոցելի է դարձնում։ Իհարկե նաև դատական համակարգում ընտրվում են անհատներ, որոնք որևէ կապ չունեն որևէ քաղաքական ուժի հետ, եւ այո, պրոֆեսիոնալ են, եւ դա նաև օգտագործվում է եւ բարձրագույն դատական խորհրդի կողմից, եւ ինչու՞ չէ նաև պարլամենտի կողմից, ցուցադրելու, որ այ տեսեք, մենք ընտրում ենք նաև այսպիսի անձանց։ Իհարկե դա արվում է շատ դեպքերում նաև քողարկելու այլ բացասական ընտրությունները, այսպես ասեմ, բարձրագույն դատական խորհրդի կամ պարլամենտի կողմից։ Հանրության կողմից մեծ քննադատության արժանացավ, օրինակ, բարձրագույն դատական խորհրդի այն որոշումը, որով դատավոր Մնացական Մարտիրոսյանն ընտրվեց հակակոռուպցիոն դատանի դատավորի թեկնածու։ Բարձրագույն դատական խորհրդը ասում էր, որ դե մարդը դրական հանձնել է քննությունները, ամեն ինչ դրական է, անցել է հարցազրույցի փուլը եւ այլն, ամեն ինչ նորմալ է, մենք չենք կարող անձին զրկել, հա, հակակոռուպցիոն դատանի դատավոր դառնալու իր իրավունքից, երբ որ ինքը բոլոր քննությունները հանձնել էր նորմալ։ Այն որքանով է, ինչ անել, երբ պրոֆեսիոնալ անձը գալիս է բարձրագույն դատական խորհուրդ, իսկ պարոն Մարտիրոսյանի առնվազն դատական նիստերը պրոֆեսիոնալ անձ կացնելու, շատ խելացի լինելու հանգամանքը ինձ թվում է շատ քչերն են կասկածի տակ դնում, նրան մեղադրում են մի քիչ այլ, հա, համատեքստում ինչ-որ որոշումներ կայացնելու մեջ։ Ինչ անի բարձրագույն դատական խորհուրդը, երբ պրոֆեսիոնալ կերպով քննությունները հանձնած անձը ցանկանում է դառնալ հակակոռուպցիոն դատանի դատավոր։ Մնացական Մարտիրոսյանի ընտրությունը նախ իրականացվել էր բացասական բարեպարկությամբ, այդ ինֆորմացիան հարայնացվել էր եւ մամուլում եւս տեղ էր գտել, որ նա ստացել է բացասական բարեվարկություն առնվազն, եւ հենց այս համատեքստում է դարձյալ կարեւոր, թե ովքեր պետք է ընտրվեին հակակոռուպցիոն դատարանում այ բարեվարկության ամենաբարձր չափանիշներ ունեցող անձինք։ Անձը նորից եմ կրկնում, կարող է լինել պրոֆեսիոնալ իրավաբան, բայց ինչպիսի վարկանիշ ունի անձը կոնկրետ հանրության շրջանում։ Եվ այո, դա եւս ցցուն օրինակ էր, որ ոչ միայն քաղաքացիական հասարակությունը, այլ լայն հանրության շրջանակների շրջանում առնվազն եղել էին զարմանքի եւ նաեւ այսպես զայրույթի նաեւ դրսեւորումներ, որ ինչպես կարող է որևէ այս անձը, որը այսպես առնվազն մարդու իրավունքների եվրոպական դատարանում հաստատված մարդու իրավունքների խախտումներում ներգրաված անձը կարող է ունենալ առաջխաղացում, որովհետև դա անկալվում է որպես նաև առաջխաղացում ըստայության։ Այն դեպքում, երբ որ նույն կառավարությունը, այս իշխանությունը 2019 թվականին հայտարարում էր, որ մարդու իրավունքների էական եւ լուրջ խախտումներ թույլ տված դատավորները, որոնք հաստատված էին հենց մարդու իրավունքների եվրոպական դատանի կողմից, պետք է դուրս գային համակարգից։ Եվ եթե դուք ուշադիր եք եղել պարոն Մարտիրոսյանի նկատմամբ, նույն ժամանակահատվածում 2022 թվականի ամռանը հարուցված էր վարույթ եւ բարձրագույն դատական խորհրդում այն քննվում էր, եւ հենց մարդու իրավունքների եվրոպական դատարանի վճռի հիման վրա, որը հաստատել էր, որ դատավորը իր վարքագծով խախտել է մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի 3-րդ հոդվածով բացարձակ իրավունք անմարդկային վերաբերմունքի չի ենթարկել անձին։ Եվ պարոն Մնացական Մարտիրոսյանը պատասխանատվության չի ենթարկվում, որովհետև տարբեր միջնորդությունների եւ այլ պատճառներով երամիա ժամկետը բարձրագույն դատական խորհրդում հարցի քննարկման մարվում է, եւ բարձրագույն դատական խորհուրդը չի տեսնում որևէ բացառիկ հանգամանք, ինքնին այդ խախտումը բացառիկ էր իրենով, որպիսի երկարաձգի այդ քննությունը։
քնության ժամկետը եւս մի քանի ամսով, որպեսզի նաեւ որոշում կայացվի, եւ պարոն մնացական Մարկիրոսյանը այդ ընթացքում, այդ վարույթը կարճելուց հետո, մի քանի շաբաթ հետո հայտարարվում է, որ ընտրվել է նշանակվելու հակակոռուպցիոն դատարանում, եւ միայն այո, հանրային ճնշման արդյունքում նա դիմումը հետ էր վերցրել, բայց ինչ եղավ հետո, եւս առաջ խաղացման արժանացավ նա, նշանակվելով արդեն Երևան քաղաքի ընդհանուր իվաստյան քրեական դատարանի նախագահ, որը Հայաստանի ամենամեծ դատարանն է, քրեական եւ պարոն մնացական Մարտիրոսյանը, նորից չեմ ուզում անձնավորել, անձի մասին ենք խոսում, բայց այս խնդիրը շատ ակնառու է ցուցադրելու հենց բարձրագույն դատական խորհրդի նաև կամայականությունը եւ այն մոտեցումը, թե ինչպես երկակի չափանիշներով կարող է դատավորի նկատմամբ որոշում կայացվել կարգապահական վարույթը կարճելու, ժամկետները այսպես երկարաձգելու, մի օր քվորում չկա, մի օր անձ արձակուրդում է, մի օր կարճելու միջնորդություն են քննում եւ բավական մեծ ինտերվալներով նշանակվում նիստերը եւ նրան առաջ խաղացնեն, իսկ մեկ այլ դեպքում շատ արագ մեկ օրում առանց անձին լսելու նաեւ լիազորությունները դադարեցվեն։ Սա այն ամբողջը տեղավորվում է այդ քաղաքականության մեջ, որ ում կուզենք կընտրենք եւ ում կուզենք լիազորությունները կդադարեցնենք նաեւ։ Մնացական Մարտիրոսյանը ժամանակին նաեւ այսօր իշխանության եկած անձանց է դատել եւ այդուհանդերձ մնացել է դատական համակարգում։ Մի կողմ թողնենք առաջ խաղացումը, հնարավոր է պարոն Մարտիրոսյանը, այդ իշխանությունները, որոշում կայացնողները գիտեն, ներքին համոզմունք ունեն, որ պարոն Մարտիրոսյանը ժամանակին ճիշտ է վարվել իրենց հետ եւ համարել են նրան լավ դատավոր ու պահել են համակարգում, ինչու եք բացառում օրինակ այս սցենարը։ Այդ հարցը պետք է ուղեք իհարկե այդ անձանց, ում մասին ասում եք, ես չեմ կարող իրենց ներքին համոզմունքը գնահատել։ Ամեն դեպքում հանրային ընկալումը շատ կարևոր է, եւ ոչ միայն հանրային ընկալումը, դրանք փաստեր են եւ հաստատված մարդու իրանքների եվրոպական դատարանի կողմից արդեն։ Լավ, իսկ քաղաքականությունը այն էր, որ անբարևարք, բացասական բարևարկություն ունեցող մարդու իրանքների խախտումներ թույլ տված անձինք պետք է համակարգից դուրս գան, այսպես ասած, վեթինգի ենթարկվեն, եւ թեև համընդհանուր վեթինգ դասական իմաստով տեղի չունեցավ, բայց նույն բարևարկության գնահատումը եւ կարգապահական վարույթները որթեգրեցին այսպես որպես վեթինգի գործիքակազմ, ինչի իհարկե չի համապատասխանում դրան, բայց այստեղ է հենց որ շատ չարաշահվում է նաև այդ գործիքը, եւ նորից եմ կրկնում, դեպքերի եւ վարույթների ուսումնասիրությունը եւ կարգապահական եւ նաեւ առաջ խաղացման դեպքերի գնահատումը մեզ թույլ է տալիս դա հենց փաստել, որ իշխանությունը եւ բարձրագույն դատական խորհուրդը, որպես նաեւ դատական իշխանության անկախության ապահովման պարտականություն ունեցող մարմին եւ նաեւ պատասխանատվության ենթարկելու, այդտեղ շատ դեպքերում հնարավոր է նաեւ չարաշահումների տեղիքներ տալ։ Շատ խոսվում է նաև դատավորների նկատմամբ այդ կարգապահական վարույթների եւ հարուցման եւ հետագայում բարձրագույն դատական խորհրդում դրանց քննության ընթացքում խնդիրների մասին։ Բացի նրանից, օրինակ, ինչ տեղ ունեցավ մնացական Մարտիրոսյանի դեպքում, ինչ խնդիրներ կարող են կարծենագրել կարգապահական վարույթների հարուցման եւ քննության գործընթացում։ Ես ձեզ արդեն ասացի, որ հաշվի առնելով, որ վարույթ հարուցելու փուլը գաղտնի է եւ չի հրապարակում որևէ տեղեկատվություն, մենք միայն կարողանում ենք իմանալ թվային տվյալները, այսինքն եւ նախարարը, որը դեռ ունի վարույթ հարուցելու հնարավորություն, եւ էթիկայի եւ կարգապահական հարցերի հանձնաժողովը, եւ իհարկե դարձյալ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը երրորդ մարմինն է, որը կարող է կարգապահական վարույթներ հարուցել իր լիազորությունների շրջանակներում, իսկ լայն բոլոր դեպքերում վարույթներ հարուցելու հնարավորություն ունեն այն երկու ինստիտուտները։ Այս փուլը իհարկե փակ է, եւ մենք չենք իմանում, հարությունը որևէ դեպքում չի իմանում, թե դիցուկ նախարարը ինչպիսի գանգատներ է ստանում, ինչ հարցերի վերաբերյալ եւ ինչպես են ընտրվում կոնկրետ դատավորները, որոնց վերաբերյալ քննվում են, վարույթներ են հարուցվում եւ հետո դրանք ներկայացվում են վարչագույն դատական խորհրդի, նույնը վերաբերում է իհարկե էթիկայի եւ կարգապահական հարցերի հանձնաժողովին։ Տեսեք, մի դեպքում մենք ունենք նախարար, որը քաղաքական պաշտոն է, կուսակցական, լավ, եւ թվերը, որոնք
հարուցվում են վարույթների թիվը, քանակը, որը հարուցում է նախարարը, անգամներ ավելի է, քան էթիկայի կարգապահական հարցերի հանձնաժողովը։ Եվ սա կարևորագույն իհարկե խնդիր է եւ դարձյալ արձանագրված միջազգային կազմակերպությունների կողմից հակակոռուպցիոն պայքարի շրջանակներում, որ նախարարի լիազորությունը կարգապահական վարույթներ հարուցելու շատ դեպքերում կարող է չարաշահվել եւ իրապես մենք նման դեպքեր կարող ենք թվարկել եւ ականատեսնենք եղել դրան։ Ինչպես են ընտրվում հատկապես համակարգային խնդիրներ թույլ տված դատավորները, ժամկետների անցում, ողջամիտ ժամկետների քննության իրավունքի խախտումներ, ուշացումով վճիռների տրամադրել, չգիտեմ, վաղեմության ժամկետների անցնել, որովհետև դա համակարգային խնդիր է եւ պայմանավորված է դատավորների անմարդկային ճանաբեռնվածությամբ, այսպես կարող եմ ասել նաեւ։ Եվ հաշվի առնելով նաեւ, որ զուգահեռ ընթանում են դատա իրավական բարեփոխումներ ճանաբեռնվածությունը թեթևացնելու համար, այստեղ ինձ հարց է իհարկե առաջանում, թե ինչպես եղավ, որ մի քանի դատավորներ հատկապես թիրախավորվում են, կամ նույնիսկ եթե չասենք թիրախավորվել, ինչու են նրանց նկատմամբ կարգապահական վարույթներ հարուցվում եւ որոնք նաեւ վերջանում են կամ ավարտվում են լիազորությունների դադարեցումով։ Արդյոք սա այն պատշաճ գործիքն է եւ համաչափ կարգապահական դույժն է, որը կարող է լուծել այդ հարցը, եթե մենք ընդունել է պետությունը, կառավարությունը, որ կա համակարգային ճանաբեռնվածության խնդիր եւ դրա ուղղությամբ ինչ որ քայլեր են ձեռնարկվում, չգիտես արդյունավետ թե ոչ, դա դեռ կգնահատենք հետագայում, բայց առնվազն քաղաքականության մակարդակով դրանք իրականացվում են։ Եվ սա իրապես խնդիր է եւ շատ դեպքերում մենք նաեւ չենք տեսնում բարձրագույն դատական խորհրդի որոշումներում հիմնավորվածություն այդ սանկցիաների։ Լավ, դա կարող է իհարկե ական կարգապահական խախտում որակվել, ծանրություն կամ անձի ներգրավվածությունը հաշվի առնելով, բայց այլ համատեքստում հնարավոր է այլ դեպքերում, որը ոչ պակաս հետևանքներ է ունեցել դիտուկ մեկ անձի իրավունքների վրա, այլ որոշումներ կայացվեն։ Եվ այստեղ, երբ որ խոսվում է, որ սա առողջացման գործիք է եւ դաս պետք է լինի այլ դատավորներին, ես այստեղ հենց կարծում եմ օբյեկտիվ հարց եմ բարձրացնում, արդյոք դա իրապես դաս լինելու է թե ոչ, եթե այդ նույն դատավորների լիազորությունները դադարեցնելուց հետո նրանց գործերը վերաբաշխվելու են այլ դատավորների, ճանաբեռնվածությունը ավելանալու է, եւ արդյոք դա դաս է, թե նաեւ դատական համակարգը այսպես նաեւ ճանաբեռնելու գործիք է, բայց որոշակի դատավորներ նաեւ պատժվում են ինչ որ այլ պատճառներով։ Սա շատ կարևոր հարց է եւ սրան պետք է օբյեկտիվ մոտենալ։ Նույն վերջին դեպքը Աննա Դանիբեկյանի համատեքստում կամ նույն Արտուր Ստեփանյանի դեպքը համակարգային հարց է, հատկապես քաղաքացիական դատավորների դեպքում, երբ որ նորից այն ինչ որ ասացի, որ համակարգային է ճանաբեռնվածությունը, փոփոխություններ են նախատեսվում, հենց պարոն Ստեփանյանի դեպքում դա ակնհայտ էր, ակնառու էր, եւ արդյոք ողջամիտ էր նրա ալիազորությունների դադարեցումը, թե ավելի նվազ կարգապահական դույժը ունակ էր լուծելու հենց այդ հարցերը։ Նրա բոլոր գործերը վերաբաշխվելու են եւ այլ դատավորներ եւս պետք է դրանք քննեն։ Չեմ ասում նաեւ Աննա Դանիբեկյանի վարույթում գտնվող 290 գործերը, որը հրապարակվեց այդ թիվը, եւ այնտեղ կամ բավականին շատ գործեր, առնվազն մեկի վերաբերյալ նաեւ փաստաբանները զարմանք, այսպես մտահոգություններն իրենց բարձրացրեցին, որ 7 տարի եւ ավելի կալանքի տակ գտնվող անձանց վերաբերյալ գործը իմա պետք է նորից վերսկսվի, այդքան ժամանակ քնված, լավ, արդյոք սա արդարադատության շահն էր, թե այլ նպատակներ էր այստեղ հետապնդվում, կոտրելու դատավորի վրա, այսպես ասեմ, ամբողջ պատասխանատվությունը։ Եւ մի կարևոր բան եմ ուզում նաեւ շեշտել, որ հանրային կոմունիկացիան նույն Տիկին Դանիբեկյանի գործով այնպես մատուցվեց, որ դա վերաբերում էր մարտի 1-ի գործին, եւ իշխանության ներկայացուցիչների կողմից ցավոք, եւ նաեւ շատ այսպես փորձագետների կողմից, ովքեր նաեւ այսպես ուղիղ վերնագրեր էին նաեւ այդպես դրված, որ մարտի 1-ի գործը տապալած դատավորը դուրս մնաց, կարող է բառացի չեմ ցիտում, բայց հանրային ընկալման մեջ կարող էր այնպես
ընկալումը լինել, որ դա մարտի 1-ի գործն էր, այնինչ մարտի 1-ի գործը վաղեմության ժամկետով չէր կարճվել, դա կարճվել էր հոդվածը հակասահմանադրական ճանաչվելու փաստի ուժով սահմանադրական դատարանի կողմից, եւ այստեղ շատ կարեւոր էր, որ դա նաեւ պատշաճ մատուցվեր հանրության, բայց մենք այդ մատուցումը չունեցանք եւ դատավորը, այսպես ասած, պատժվեց մարտի 1-ի գործի տապալման համար ըստ հանրային մատուցված տեղեկատվության։ Այս ողջամիջամկետների համատեքստում գործեր արագ քննելու հարկ է նշել, որ 2022 թվականի օգոստոսին մենք արդեն ունեցանք հակակոռուպցիոն դատարանը եւ հակակոռուպցիոն դատարանի նախագծում դատարանը ստեղծելու նշվում էր, որ պետք է արագ քննվեն այս գործերը, հենց այդ նպատակով էր նաեւ ստեղծում այս դատարանը, որ ավելի պրոֆեսիոնալ մասնագետներ կլինեն, ով մասնագիտացված կոնկրետ հակակոռուպցիոն գործերի քննության ոլորտում, եւ որպես ողջամիտ ժամկետ մոտ 1 տարի էր նշվում այս գործերի քննության համար, մենք արդեն 2 տարուց ավելի է ունենք այս դատարան, լավ 2 տարի, սակայն գրեթե ավարտված գործեր չունենք, նույն տեմպով քննվում են այն գործերը, որոնք օրինակ առաջին Ատյանի դատարանից գնացել էին հակակոռուպցիոն դատարան, արդյոք պետք էր ստեղծել մի դատարան, որը նույն տեմպով պետք է քններ գործերը, որոնք քննվում էին նախկինում այլ դատարաններում։ Ճիշտ ասած չեմ հիշում, որ 1 տարի նշված լիներ։ Այո, արդյունավետ ավելի արագ քննությունը նախատեսված էր, բայց որևէ մեկը չի կարող կանխատեսել, թե գործը ինչքան ժամանակում կքննվի, որովհետև ողջամիջ ժամկետների քննության վրա իհարկե գործը ողջամիջ ժամկետում քննելու իրավունքի վրա ազդում են բազմաթիվ գործոններ, լավ։ Եվ գործի բարդությունը, եւ ներգրաված անձին, եւ ապացուցողական բազան, որը դատարանը պետք է քննի, այսինքն չենք կարող ասել, որ բոլոր գործերը դատավորը X ժամկետում պետք է քննի։ Այո, կարող ենք որոշակի, այսպես ողջամիջ ժամկետների մոտավոր ժամկետներ սահմանել կամ սկզբունքներ սահմանել, որ այսքան թեթև գործը, ոչ ծանր գործը ավելի արագ կքննվի, քան իհարկե ավելի բարդ գործերը, սա օբյեկտիվ է, բայց ժամկետ սահմանել կոնկրետ դեպքերով չենք կարող։ Այո, հակակոռուպցիոն դատարանը ստեղծվեց որպես կոռուպցիայի դեմ պայքարի ինստիտուտներից մեկը, երաստիճան դատական համակարգ ստեղծվեց, որպեսզի ավելի արդյունավետ, ավելի մասնագիտացված քննվեն այս գործերը, բայց եթե մենք արդյունավետությունը դատարանի գնահատում ենք բացառապես վճիռների քանակով, այստեղ մենք իհարկե հաստափություն կունենանք։ Դատարանի արդյունավետությունը պայմանավորված չէ միայն 1 դատարանի կամ 1 ատյանի դատարանի գործնեությամբ, դրա վրա ազդում են բազմաթիվ գործոններ եւ համակարգային գործոններ։ Նախ շատ կարեւոր է, թե ինչ վարույթներ են վերվում դատարան, որովհետեւ դրանք քրեական վարույթները քննվում են հակակոռուպցիոն կոմիտեի կողմից, դատախազությունը բերում է դրանք արդեն դատարան, եւ իհարկե քաղաքացիական վարույթներով դատախազությունը պատասխանատու, եւ ապօրինի գույքի բռնագանցման գործերի, պետական շահերի այլ գործեր, եւ դրանց քննված արդյունավետ քննման նաեւ միջդատական վարույթում կամ միջև ուսումնասիրությունը եւ հայց ներկայացնելը շատ կարեւոր գործոն է նաեւ դատարանում դրանց քննության համար։ Պետք է նաեւ շեշտեմ, որ հիմա դատարանը քննում է բավականին մեծ թվով գործեր, և եթե սկզբում հնարավոր էր ավելի արագ դրանք քննել, իհարկե ճարաբերնվածությունը դատավորների եւս աճում է, քանակը գործերի եւս աճում է, եւ պետք է շեշտեմ, որ նաեւ շատ զգալի թիվ է կազմում դատարանի կողմից քննվող մանր կոռուպցիոն հանցագործությունները, օրինակ ակնկալիքը եւ նույն ռազմավարությամբ նախատեսվում էր, որ համակարգային կոռուպցիոն գործեր են քննելու դատարանը, կոռուպցիայի դեմ շրընդալից պայքար, բայց եթե ուսումնասիրենք դատարանի գործերը, մենք տեսնենք, որ այնտեղ կան նաև մանր, օրինակ 10,000 դրամ կաշառք պարեկին տալու հանցակազմ եւ նմանատիպ նաև գործեր, որոնք առելի ռեսուրսներ են տանում նաև դատարանի կողմից։ Սա նաև օբյեկտիվ է, ինչ հանցագործություններ կատարում, այսինքն սա եմ ասում, թե ինչ հանցագործություններ են, թե ինչ հանցագործությունների քննության վերաբերյալ գործեր են բերվում նաև դատարան քննելու։ Բայց արդյունավետության տեսանկյունից նաև կարևոր են դատարանի շենքային պայմանները, որոնք լրջագույն խնդիրներ են առաջացնում դատարանի գործնեության, արդյունավետության եւ բնականոնության համատեքստում, որովհետեւ
Սա կարևոր գործոն է, կարծում եմ, բոլոր դատավորները չէ, որ ունեն իրենց նիստերի դահլիճները և կիսում են նիստերի դահլիճները այլ դատավորների հետ և ստիպած են լինում շատ դեպքերում նաև իրենց նիստը ավարտել, որպեսզի այլ դատավոր նույն նիստերի դահլիճում սկսի իր նիստը և սա հավատացեքիապես ազդում է։ Դատարանի գործնեության վրա նաև ազդում են տարբեր հանգամանքներ, օրինակ նստավայրեր բացվեցին հակակոռուպցիոն դատարանի, նաև Մարալիկում, Ճամբարակում, Բայքում եւս բացված էր, բայց այնտեղ դատավոր դեռ չէր նշանակվել, բայց այդ դատավորները տեղափոխվել էին Երևան քաղաք։ Եվ պատկերացրեք, մարզերից դատախազները կամ քրեական վարույթի այլ մասնակիցները ձմեռային ամիսներին եղանակային վատ պայմանների պատճառով չէին կարողանում գալ նիստերի, այսինքն մենք մի քանի ամիս կարող ենք ունենալ զուտ, նաև օբյեկտիվ լավ պատճառներով նիստերի հետաձգումներ չկայացումներ, որտեղ դատախազը չի կարողանում օրինակ սպիտակից կամ մարզից հասնել դատարան եղանակային պայմանների պատճառով։ Սրանք եւս էական պայմաններ են, չեմ ասում այլ գործոններ, որոնք եւս կարող են ազդել դատարանի քննության վրա, բայց իհարկե նորից պետք է շեշտեմ, որ շատ կարեւոր են կայացվածությունը, ֆինանսական եւ տեխնիկական հագեցվածությունը դատարանի գործնեության վրա, բայց արդյունավետ պայքար մղելու համատեքստում շատ ավելի կարևոր է դատավորների բարեվարկությունը, ինչպես արդեն նշեցի, բայց այս գործոնները չենք կարող մենք իհարկե անտեսել։ Հակակոռուպցիոն դատարանի դատավորները եւս չանցան ակադեմիայում ուսումնառություն։ Նրանք 2022 թվականին հանձնեցին քննությունները եւ անցան արդեն հոկտեմբերից դատարանը գործում էր, բայց դատաիրավական բարեփոխումների ռազմավարությամբ նախատեսվեց, որ նրանք պետք է անցնեն վերապատրաստում, հատուկ մասնագիտական վերապատրաստում։ Մեզ ակադեմիայից տեղեկացրել են հարցման միջոցով, որ դատավորներից 13-ը 2023 թվականի դեկտեմբերի դրությամբ անցել են այդ հատուկ վերապատրաստումները, այսինքն սա եւս մի գործոնն էր, որ դատարանը ստեղծվեց, դատավորները նշանակվեցին առանց նաեւ հատուկ վերապատրաստման, սա այն մասնագիտացվածության նաեւ հարցներ եւ եւս քննադատության արժանացած։ Հուսով եմ, որ Արդարադատության ակադեմիայում ստացած այդ հատուկ վերապատրաստումները էականորեն ազդել են նաև դատավորների մասնագիտացվածության վրա եւս։ Եվ եթե ամփոփելու լինենք մեր զրույցը, որոնք են այն հիմնական փոփոխությունները, որոնց միջոցով պետք է ունենանք ավելի որակյալ, ավելի անկախ գործող դատավորներ եւ առհասարակ ավելի լավ դատական համակարգ։ Նախ պետք է այս ներդրված գործիքակազմերը եւ ինստիտուտները գործեն եւ արդյունավետ գործեն, միանշանակ է, եթե մենք չենք իրականացնում վեթինգ եւ իրականացնում ենք բարեվարկության գնահատում, ուրեմն բարեվարկություն իրականացնող մարմինը պետք է գործի արդյունավետ, պետք է ունենա բավարար գործիքակազմ եւ իհարկե իր տրված հիմնավորված եւ օբյեկտիվ լավ պրոֆեսիոնալ կարծիքը պետք է հաշվի առնվի, նույնիսկ եթե օրենսդրությամբ նախատեսված է, որ այն խորհրդատվական բնույթի է, որովհետև դա նաև այս ինստիտուտի հեղինակության հարցն է։ Ինչու ենք մենք ուզում, որ դա լիներ նաև որոշակի օրեն հրապարակային, ես հակված էի ավելի լայն հրապարակայնություն տալու, քան եզրափակիչ մասներ, որպեսզի նաև հենց այդ մարմինը հաշվետու լինի հանրության, ինչքան թափանցիկությունը եւ հաշվետվողականությունը մարմնի բարձր, ինչքան թափանցիկությունը շատ, այնքան նրանց պրոֆեսիոնալիզմը եւս բարձրանում է դրանից, հաշվետվողականությունը, պատասխանատվությունը եւս բարձրանում է եւ նույնը վերաբերում է նաեւ որոշում կայացնող մարմնին։ Եթե նա պետք է ունենա պարտավորություն հիմնավորելու, թե ինչու է օրինակ բացասական բարեվարկությամբ դատավոր նշանակում եւ դա պետք է հիմնավորի եւ հրապարակային որոշմամբ, պատասխանատվությունը այդ որոշման, այդ հիմնավորումը գրելու անգամներ բարձրանում է։ Եթե հիմա մենք ուղղակի դնում ենք հույսը, այսպես կամ օրենսդրությամբ նախատեսված է ներքին համոզմունքը, իհարկե անձը ասում է, իմ ներքին համոզմունքը բավարար է, որպեսզի ես ասեմ, որ անձը ռիսկեր չի ունենա եւ ես կողմեմ նրան քվեարկում, բայց երբ որ դու պետք է դա հիմնավորես, թղթին հանձնես եւ հանրությանը
հաշվետու լինես, իհարկե այդ ներքին պատասխանատվությունը անգամներ բարձրանում է։ Հետևաբար այս փոփոխությունները պետք է միանշանակ իրականացվեն։ Նույն կերպ ես կարծում եմ, որ այլ օրենսդրական փոփոխություններ պետք է լինեն, ինչպես նշեցի այդ արգելքը, որոշակի ժամկետով քաղաքական ակտիվ գործնություն կամ կուսակցական պատկանելություն ունեցած անձանց բացառումը, բոլոր թեկնածուները դատավորների պետք է անցնեն մասնագիտական վերապատրաստում անկախ ունեցած տեսական գիտելիքներից, սա կրկնվում եմ արդեն, բայց ակադեմիական կրթությունը պետք է տա այնպիսի հմտություններ դատավորներին, որպիսի նրանք անկաշկան թենց առաջին նիստից իրականացնեն իրենց բոլոր լիազորություններ անկաշկանդ եւ պրոֆեսիոնալ, այլ ոչ ընթացքում նրանք դա ձեռք բերեն ինքնուսուցմամբ կամ այլ վերապատրաստումների միջոցով, սա շատ կարեւոր գործոն է հենց պրոֆեսիոնալիզմը եւ վստահելիությունը դատական համակարգի բարձրացման։ Եվ իհարկե պետք է բացառել միջամտությունները դատական իշխանության անկախության, հեղինակության։ Գիտեք, նույնիսկ բարերը դատավորներին պիտակավորելը եւ այնպես ներկայացնելը, որ բոլորը համատարած բացասական են, դա իհարկե ազդում է նաեւ հանրային ընկալումների վրա ամբողջ դատական իշխանության։ Սա եւս պետք է բացառվի։ Շնորհակալություն Factor TV-ի զրուցակիցը, իրավունքների պաշտպանություն առանց սահմանների հասարակական կազմակերպության նախագահ Արաքս Մելքոնյանն էր։